Պարոն Կրչյան, մենք այսօրերին տեսանք հակառուսական բավական մեծ ալիքի ալիք բարձրացավ։ Ինչ կասեք այս մասին եւ այսօրերին, հա, Հայաստանի համար ցաներ շրջանում որքանով է սա մեզ համար ընդունելի։ Սա մեզ համար կործանարար ուղի, հա, հակառուսական ուղի, որ այսօր մերոնք բռնում են, դա կործանարար ուղի։ Ես բազմիցս սրա մասին խոսացել եմ, զգուշացրել եմ ու հիմա նորից ասում եմ։ Ու բացի կործանարար ուղին մեր իշխանությունները եւս մի անգամ նաև հաստատեցին, որ իրանք նաև դավաճան ընկեր են։ Այսինքն մտածում են ռուսը թուլացել, հա, ուզում են ռուսի գլխից իրանց ընկերոջ գլխից թռնեն, մահանեք են բռնում, ուզում են թռնեն։ Բայց նրանք ոչ միայն դավաճան են, այլ նաև անխելք են, որովհետև խելք չունեն, որ մտածում են թե ռուսը կթուլանա։ Ռուսի պարտությունը դա աշխարհի կործանումն է, աշխարհը կործանվի, ինչ եք մտածում։ Ռուսը հաղթել է այս պատերազմը, սա աշխարհն է ցնկի աբերելու։ Իսկ մենք հիմա ինչ ուղի ենք բռնում։ Մենք ուզում ենք ռուսի գլխից թռնենք, ստեղ դառնալու Կիև, ստեռնալու ասենք Սիրիա, ստեղ մեր վերով գալու են ասենք թուրքերն էլ, պարսիկներն էլ, դե Իրանը մեր բարեկամն է, պարզա, կգա մեզ օգնության։ Այս տարածաշրջանում հիմա դառնալու է, այս տարածաշրջանում թուրքը գալու է, պարսիկը գալու է, որ ինքը վերցնի, ասես մտ կռի բաննելու։ Հետո ամենավերջը մի արկեր ռուսը կասի, եկեք գնացեք, ես իմ տարածքնա, իրոք էլ իր տարածքնա։ Ռուսաստանի պապերն են այս տարածքների համար առունտ ապել։ Հիմա Հրանտ ջան, որ ռուսը գնա կանգնի իր պապու գերեզմանը, հանդիս նա չի քրֆի։ Չի ասի, արա եստե մերել եմ, որ այդ հասկա պետությունը ստեղծեմ, որ դու թողես դրանք ելեն այդան դեպի Եվրոպա։ Չի դու, ու դու էլ այսօր աշխարհի ամենահզոր պետությունն ես, այսօր Ռուսաստան ամենահզոր բանակ ունի աշխարհ։ Համը կրչան, տեսեք, հիմնական հակափաստարկն այն էր, որ հապկից սպասումները չարդարացվեցին, հետևաբար պետք է դուրս գալ։ Հանրային հեռուստատեսության եթերում հենց Ալեն Սիմոնյանն էր, այսպես ասած, բամբասում հապկի ասել։ Իրանք այդ դիտավորյալ են անում, որ թռնեն Ռուսաստանի կողմից, փորձեն գնալ դեպի արևմուտք, բայց դա իրանք չի ստացվի, ինչքան էլ թռնեն Թուրքիայից, այնքան չեն կարա թռնեն։ Բայց հապկը խիա միշտ մեր նկատմամբ ճիշտ պահիրան, ռուսը խիա միշտ մեր նկատմամբ ճիշտ պահիրան։ Ես ինչ եմ ասում, ճիշտ պահեք ձեզ, որ ռուսն էլ իրան ճիշտ պահի։ Ճիշտ չեք պահի ռուսի նկատմամբ, անընդհատ ռուսի թիկունքում խաղեր եք տալիս։ Տեղ կա, այո, կարող ինքը եւ ճղայնան այլ, այո, կճղայնան այլ, մի հատ ձերքերը կլվա։ Հիմա ռուսը, որ հիմա այդ ասում են 102-րդ բազան անեք, որ հանեն, պատկերացնեք ինչա կատարվել։ Նույնիսկ ամերիկան չի հասցնի իրա զորքը, մինչև Բերիստե արդեն թուրքս դեմ ես կոտորած կանի, ստե հայ չի մնա այլ, ժամերի ընթացքում կոտոր են բոլորին, ու կռիվը հասնելա մինչև Երևան, ես դա ասել եմ։ Ի վերջո ինչ տվեց Նենսի Փելոսի այցը, որ այդքան մեծ ոգևորություն էր առաջացել որոշ ուժերի կողմից։ Հրանտ ջան, Նենսի Փելոսը, եթե խաղ ասեմ ինչ անելու ինքը ստե, ու նկատուն եմ ամերիկանից, ինչքան Ուկրաինայում խաղաղություն հաստատին, այնքան էլ ստեկա հաստատին։ Ուկրաինայում հիմա Նենսի Փելոսը ձեր ասած ամերիկան ցեղասպանություն անում։ Ուկրաինան ոչինչ ասում են, ցեղասպանությունն կոտորում են սա Ուկրաինաստին, նույնն էլ ստեղ առնելու։ Այսինքն ինչ ռուսը չի վերցնելու, հա, Ուկրաինան։ Ինչքան շարունակում են, այնքան զոհերը մեծանելու։ Ամենավերջին, որ յաձերնի բոմբով խփեց Ուկրաինան, ինչ են անելու։ Ու ռուսը կխփի, կխփի, բայց չի պարտվի կխփի։ Ամենավերջին կխփի, ով առնելու մեղավորը։ Զելենսկին, Ուկրաինայի իշխանությունը, նա նրանց ազգակործան պատվաստնա, ոնց ոստե Նիկոլը։ Զելենսկին մեկ էլ Ամերիկան։ Ցեղասպանություն, որի մեջ զոհեր ելնում են։ Եթե ռուսը չխառնվեր արևմուտքը, Ռուսաստանը մի շաբաթ Ուկրաինան կվերցներ, ու այսքան զոհեր չեր լինի, այսքան ավերվածություններ չեր լինի։ Սրանք տանում են նրան, որ ռուսը յաձերնի բոմբով խփի Ուկրաինային, ինչ են անելու։ Մի հատ կարա ասեմ, թե Ամերիկան պատասխանի ռուսի, Ռուսաստանի վրա ցանկացած յաձերնի ատոմային բոմբ ունեցող պետության վրա ատոմային բոմբ գցողը նշանակում է իրա վրա էլ ակտիվ։ Այսինքն Ամերիկան հանուն Ուկրաինայի կգնա կործանման, չի գնա։ Իսկ ռուսը ամենավերջում կխփի Ամերիկան, միգուցե այս դայլ ուզում է։ Ինչ վերաբերում է գալուն այդ ոնցա Փելոսի, չէ՞, կամ Մուրանն է։ Իհարկե եկելեր թող լավ ընթունեին, ով ասում չէ, թող շատ լավ ընթունեին, որ լավ ընթունեցին, ես դրան դեմ չեմ, բայց ի հաշիվ ռուսի, դու շնորհակալություն ես այդ մայո, իրանք էլ հայտարարություններ արեցին, Ամերիկան էլ, Ֆրանսիան էլ, շատ եմ հարգում Ֆրանսիային, որ միշտ հայտարարություններով մեր կողքը կանգնած եղել, բայց մեր համար կռվել է ռուսը։ Հարգեք այդ բոլորին, ով ասում մի հարգեք, բայց պետք է պարտադիր, եթե դու Ամերիկային հարգում ես, պետք է ռուսին քցելու հաշվի դնել։ Ասմա բանն է կանգնացե կռիվը, Փելոսին, որ հայտարարեց, կռիվը կանգնացի։ Հետ ուրեմն ռուսը է, չէ՞, Պուտինն էլ հայտարարեց։ Իսկ ով ասում, որ Պուտինի ասածը չի անցել, անցելա Փելոսի ասածը։ Թող կանգնեին, ասեն շնորհակալություն բոլորին էլ, Պուտինին էլ, ինչպես միշտ, Փելոսին էլ, Ֆրանսիային էլ, բոլորը կանգնեցին, մեր կողքը կռիվը կանգնեց։ Թող տենց ասեն, «Ին ռուսին քցում, արա»։ Մեր անվտանգությունը, այսինքն հաստորեն դուք ապացուցում եք, որ թուրքն է եղել, հա, ժամանակին ճիշտ, որ կոտորել է մեզ, որ կոտորել է թուրքը, ինչ տարածք գրավել է Հրանտ ջան, կոտորել է, ստրկացել է տեղի ժողովրդին, իսկ ռուսը գրավել է ու հնարավորություն է տվել, որ ապրեն, հաստորեն սխալ է եղել, որ այսօր էլ հելել է իրա դեմ։
Ամ կրճան ինչ ենք, ինչպես եք տեսնում ելքը, հա, ստեղծված իրավիճակի մենք ինչ ենք անելու։ Ելքը, մենք նախ մենք պետք է ստեղ պայքարենք, այսօր շատ քիչ մարդեր են, դա շատ վատ է։ Պետք է պայքարենք, որ ցույց տանք Ռուսաստանին, որ այս իշխանություններով մի չափ եք ամբողջ ազգին։ Ու հետո Ռուսաստանում ես ոչ եմ անում կարկաս ձեր մոտից Ռուսաստանի հայությանը, մոտ 2 միլիոն հայ կա, չէ՞ Ռուսաստան, հելեք պայքարի դեպ, ցույց տվեք, որ կանգնացեք Ռուսաստանի կողքը, թե չէ որ ռուսը ձեր դեմ է լարվեց, պատկերացնեք իշխանին ընդեղ, սրանց պատճառով, ասենք մեր հայրն էլ ընդեղ պասիվ են, հա որ մի հատ հակահայկական արշավ սկսեն ընդեղ հանկարծ ռուսները, պատկերացնեք իշխանին, ճնշումները հենց մի կոմ է, հա որ հանկարծ իրանց ազգայնականները հենց ոտյու սկսեն կոտորել ընդեղ հայրին, պատկերացնեք իշխարանին, այսինքն դեղի հայությունը պետքա մեր հայությունը պետքա հենց ոտի ցույց տա որ ապերախ չի ինքը, ընդեն չի ռուսի հացը լապում, հա ու ասենք ռուսի դեմ խոսում է Պետք է հելնեն ակցիաներ անեն ընդդեմ պաշտպանություն Ռուսաստանի, որ ընդդեղի հայերին ռուսը գնահատի։ Նույնը պետք է անեն Արցախում, պետք է հելնեն ակցիաներ անեն պաշտպանություն Ռուսաստանի, լի պատկերացնեք ռուսը մյատ Արցախից էլ նեղանա։ Շամերի ցածքում ընդ բնաջնջեն մեր արցախցիներին։ Հայաստանը ստ բնաջնջելու են, նորից եմ ասում, ստեմ մտնելու են հեսա, երասխով մտնելու են, հաշված ժամերի ընթացքում Երևանն էլ են վերցնելու սա։ Կոտորվել ենք, ցեղասպանվել ենք, որից հետո ասեն ինչ ալնելու։ Ես էսի ասել եմ, Ադրբեջանը կմտնի, ընդեղից էլ Իրաննա գալու մեզ օգնության ու ստե կռվելու են իրար հետ։ Դուք պատկերացրեք, թե հայ կմնա։ Ամենավերջում իհարկե արդեն ռուսը կգա, ով որստե հաղթած գնի, ասի՝ «Դավա, այս տարածքը իննա, իրականում Իրաննա»։ Առաջի հերթին այս տարածքների համար արունա թափել ռուսը, առաջի հերթին սա ռուսիննա, նախկին խորհրդային հանրապետությունը, հետո նոր մնացած ժողովրդիննա, ովքեր որ ապրում են այդտեղ։ Պետք է ապրեք, այո, բայց Ռուսաստանի հետ միության մեջ, ոչ թե թռնեք, ուրեմն ռուսը գա կյանքը դնի այդ տարածքների մար կռվի ազատագրի, որ իր սերունդները թողեն այդան դեպի Եվրոպա ու դեպի ուր, հա, այդ ճիշտ է, ճիշտ չի, չէ՞։ Ասում եմ, մենք պետք է հելնենք պայքարի, Հրանտ ջան, պայքարի, թե ստեղի մեր ժողովուրդը գիտակից մասան, Ռուսաստանի հայությունը առավել եւս, ցույց տանք, որ մենք կանգնացենք Ռուսաստանի կողքը, որ մենք ապերախ չենք, մենք դավաճան չենք, հասկանում եք, մենք այսօր որպես ազգ, որ կանք, դա ռուսի շնորհքն է առաջ հերթին, հետո երկրորդ հերթին էլ մեր կռվող անհատների, կռվող տղերի շնորհքը, բայց եթե ռուսը չկաններ մեր թիկունքին, ի՞նչ է կատարվում հիմա, այս երկու իշխան կարևոր դիրքար է կան ղեկավարն, մեր երեխեքը մեր տղերը կռվելով զովեցին, բայց չկարեցան պահեն դիրքերը, չեն էլ կարա բնականա, բայց որ ռուսը մեր մեջքին կանգնում է, մենք կռվում ենք ու հաղթում ենք, մեր կյանքի գնով թեկուզ տարածքը պահում ենք, հողը պահում ենք, մեր հայրենիքը պահում ենք, բայց հիմա կռիվը մեր ու Թուրքիա է, մենք կոտորվում ենք, ելի տալիս են, չեն կարող պահեն, որտեղ անհավասար են ուժերը, առաջ հերթին դիվանագիտությունը պետք ճիշտ լինի մեր հաղթանակների հիմքում, ընկած է առաջ հերթին մեր հզոր դիվանագիտությունը, որ մենք ճիշտ ենք պահել մեր հարաբերությունները աշխարհի հետ, հասկանում եք, այս պետք է անենք, պետք է հելնենք պայքարի, սատարենք Ռուսաստանը, պետությունը արդեն կորցնում ենք ու կորցնելու ենք, մենք ցեղասպանվելու ենք, ցեղասպանվելու, այստեղ հայ չի մնալու, ով փախնի փախնի, ով կռվով մեռնի մեռնի, ով էլ կոտովի ստրկացվի ու ոչնչանա, նորից եմ ասում, ստեղ լնելու է պալիգոն, պալիգոն,